Տեղի է ունեցել Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի հեռախոսազրույցը Ղազախստանի նախագահ Կասիմ Ժոմարտ Տոկաևի հետ։ Փաշինյանը նրան պաշտոնական այցով հրավիրել է Հայաստան։ Ղազախստանի նախագահն ընդունել է հրավերը։ Հայաստանի ու Ադրբեջանի համատեղ հայտարարության հրապարակումից հետո աշխարհի տարբեր անկյուններից ողջույնի խոսքեր են հնչում։ Ձերբերված պայմանավորվածության ներզականքել է Եվրամիությունը, Միացյալ Նահանգները, Ռուսաստանը, Թուրքիան, ՆԱՏՕ-ն։ Գերիների վերադարձի հետ կապված պայմանավորվածությունը բանակցային գործընթացի մի մասն էր միայն, և Հայաստանի կառավարությունը շարունակելու է աշխատանք տանել թե դիվանագիտական, թե իրավական ճանապարհով։ Աշխարհտակին հարաբերությունների հանձնաժողովի նախագահ Սարգիս Խանդանյանի ճեպազրույցը։ Հայաստանի նախագահ Վահագն Խաչատուրյանն ամփոփել է ՄԱԿ-ի կլիմայի փոփոխության 28-րդ համաժողովում իր գլխավորած պատվիրակության աշխատանքը, նաև խոսել խաղաղության խաչմերուկ նախագծի մասին։ Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված 5351 անձ արդեն աշխատանքի է անցել Հայաստանում։ Այս մասին հայտնել է աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարի տեղակալ Ռուբեն Սարգսյանը։ Արցախցիները հիմնականում աշխատանքի են անցել արդյունաբերության, կրթության, սպասարկման, շինարարության ոլորտներում։ Տրվել է տնտեսական հիմքեր հանուն դիմակայուն Հայաստանի ծրագրի մեկնարկը, որով ակնկալվում է նպաստել առնվազն 60 միլիոն ԱՄՆ դոլար ընդհանուր ծավալով ներդրումների մոբիլիզացիային։ Այս և այլ կարևոր նորությունները դիտեք մեր հիմնական թողարկմանը 19:30-ին։